եթե հոժար լինեք եւ լսեք, եթե ապաշխարեք, տեսեք պայմանը որն է, նոր ասեցի, չկա այդպիսի մեղք, ինչ աշխարհի ամենավատ մեղքն էլ պատկերացնես, չկա այդպիսի մեղք, որ Տերը չկարողանա մաքրի քո կյանքից։ Կրկնակի կարմիր, որդան կարմիր, ձյունից էլ սպիտակ է դարձնելու։ Նա ամենակարող Աստված է, բայց պայմանը հետեւյալն է, եթե լսես, հոժար լինես, եթե ապաշխարես, բայց եթե չլսես, սուրը ուտելու է քեզ, մեղքի մեջ մահ կա։ Եթե թաքցնես մեղքը, եթե սիրես մեղքը, եթե արդարացնես մեղքը, բնականաբար չի լինելու ներում։ Բայց եթե խոստովանես եւ ապաշխարես, Հիսուս Քրիստոսի արիւնը, ասում է խոսքը, կկարդանք այդ հատվածը, սրբում է քեզ ամեն անիրավությունից։